կարծում որ արձագանքել եք մեր խնդրանքին, քանի որ այսօր Հայաստանում ոչ միայն այսօր, վերջին կարող եմ վստահ ասել 5 տարիների, ինչու 6 տարի չեմ ասում, որովհետև 18 թվականից մինչև 19 թիվը դեռ իրական դեմքը չէր երևում, խոսքը վերաբերում է այսօրվա իշխանություններին, որովհետև ինչպես նշեց պարոն Պետրոսյանը, իրականում քաղաքական գործ է քննվում, երբ ծանոթանում ես քրեական գործի նյութերին, ասեմ, որ Գագիկ Սարգսյանին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 946-308 հոդվածով, 308-ը դա հաբեկչությունն է, և ասեմ, որ պատիժ որպես նախատեսված է 8-12 տարի, այսինքն ծանր անցագործությունների, առանձնապես ծանր անցագործությունների շարքին է պատկանում, և 46-ն է որպես կազմակերպիչ է ներգրաված այդ քրական գործով։ Քրական գործի հենց սկզբնամասում, երբ ֆաբուլա, որ ինչպես ասում են քննիչները, այդ նկարագրական մասում մեղադրանքի հիմքում դրված են մարտի 2-ին նշված է, որ աշտարակի ձորում 8 վարկվում է անուններ, պարոն Սրապիոնյանին, պարոն Թադու Պետրոսյանին, Սամվել Թովմասյանին, Թադևոսյանին, մի քանի անուններ, ինչպես նաև Գագիկ Սարգսյանը, որ ճաշկերույթ են արել, ճաշկերույթի ժամանակ որոշել են ապրիլ ամսին հանդիպում ունել երիտասարդության հետ, նրանց բացատրել երկու ինչ իրավիճակ է, նրանց աննազանդության ակցիաների դրդեն, ու նշում են ռուսամետ ուժեր։ Իմ այն հարցին, երբ մասնակցել եմ, ի դեպ ասեմ, երկրորդ արդեն խափանման միջոցի ժամկետը երկարացնելու մասով երկրորդ միջնորդության քննությանը, իմ այն հարցին քննիչին, թե սա քաղաքական գործ է, քննիչը չկարողացավ սկզբից պատասխանել, ու ասեց ոչ, իմ այն հարցին, բայց եթե ոչ, ի՞նչ ռուսամետ ուժերի մասին, այսինքն ռուսները մեր Հայաստանում հանդիսանում են Հայաստանի Հանրապետության Ռուսաստան հասկացություն քաղաքացություն, թե տարածքային միավոր, եթե դուք նշում եք ռուսամետ ուժերը, նկատում եք այլ ուժերի մասնակցությունը այս ենթադրյալ ահաբեկչական գործողությանը։ Իհարկե չկարողացամ բացատրել, դատավորն էլ փորձեց այս հարցը թույլ չտալ ավելի ծավալվելու, ինձ համար արդեն դեռ նույնիսկ դատական գործի քննությունից ոչ ամիտ կասկած ունեի գործի արդարաց կապված միջնորդության արդարացի քննությանը, քանի որ ասեմ, որ մինչև այդ Գագիկ Սարգսյանի խափանման միջոցը կալան կտրելու այդ կապված միջնորդությունը դեռ առաջին միջնորդությունը, որ ներկայացվել էր, և երկու ամիս կալանք էր առաջարկել վարորդն իրականացնող մարմինը, դանդանը բավարարել էր մեկ ամիս ժամկետով խափանման միջոցը, և իր որոշման մեջ նշել էր, որ իրականում ողջամիտ կասկածի շեմը հաղթահարող, նվազագույն շեմը, հազիվ մի կերպ հաղթահարող այս միջնորդության մեջ ներկայացված ապացույցները հնարավորություն տալիս նախնական այս անգամ, առաջին անգամ միայն կիրառել այդ խափանման միջոցը, այն էլ մեկ ամիս ժամկետով, դատարանը նաև դիրքորոշում էր այլ դատավոր, խոսքը վերաբերում է մեկ այլ դատավորի, որ եթե նման նվազագույն չափից ցածր նվազագույն շեմով ապացույցներ շարունակվեն բերելը, այսինքն դրանով չի հիմնավորվի այլևս երկրորդ անգամ երկարացնելու համար միջնորդությունը, և չի հիմնավորվի ողջամիտ կասկածի շեմը հաղթահարելու նախ վարորդն իրականացնող մարմնի կողմից ներկայացված ապացույցները, և հանկարծ երկրորդ միջնորդության ժամանակ պարզվում է, որ առաջի դատավորը չի քննում, մեկ այլ դատավորի վրա են մակագրել գործի քննությունը, ասեմ պրակտիկայում իմ շուրջ 10 տարի պրակտիկա ունեմ քրական գործերի քննությամբ, ես կասեմ երևի սա առաջին դեպքն է, որ սկզնական ժամանակ առաջի միջնորդության ժամանակ խափանման միջոց կիրառելու մասով գործի քննությունը, երբ իրականացնում է մի դատավոր, հանկարծ երկրորդ անգամ ուրիշ դատավորի է մասնակցում, չեմ ունեցել պրակտիկա։ Ինչպես երկրորդ դատավորը Մանուկյանն էր, առաջին դատավորը, որքան հիշում եմ, Հակոբյանը, Ավաքյան կներեք, Ավաքյան էր առաջին դատարանը, առաջին միջնորդությունը քննողը, երկրորդը Մանուկյան։ Ի դեպ, երբ կարդում եք ապացույցները, այսպես ասած ապացույցները, որտեղ այնտեղ ապացույց չկա, մի անձնավորություն կա, ԵՊ առաջի տարերն ասեմ, հետո չասեն անձի անվան հետ կապված հրապարակվել է, և նրա անվան հետ կապված փաստեր են նշվել, որոնք վարքաբեկել են կամ չգիտեմ, առերևույթ անձի կողմից կատարված հանցագործությունը դեռ չի ապացուցվել, առաջի տվյալներն ասեմ, ԵՊ-ն իր կենսագրական տվյալներն է ներկայացնում, ասում է, որ ինքը դիմել է 18 թվին ԿՊ-ի անդամ դառնա, դիմումը մնացել է այդպես, ու հանգարց 21 թվականին պարզվել է դիմումը կորել, երկրորդ անգամ է դիմում գրել,
Հովիկ Կաղազարյանն ու տղան հանձնաժողովի անդամ են եղել իրան ԿՊ-ում ընդունելու համար, ու մերժել են, քանի որ իրան լավ ճանաչել են, ինքը ապրում է այդ տարածքում, որտեղ Հովիկ Կաղազարյանն է, բոլորիս հայտնի, ինքն էլ դրա համար չի ուզեցել, որ իրան ծանոթ մարդ լինի այդ կուսակցության մեջ, քանի որ այդ անձնավորությունը հանձինս Հովիկ Կաղազարյանի ունի բազում նախկինում կատարած առաջներ, որոնք չի ցանկացել, որ հանրայնացվի այս մարդու միջոցով, և ինքն էլ դարձել է ակտիվ այս շարժմանը, այս բանի ազատագրական, ես կասեի, շարժմանը մասնակից, ուտեղ էլ ճանաչում է, ծանոթանում է Գագիկ Սարգսյանի ընկերոջ հետ, անունը նույնպես չնշեմ, որի հետ միասին մասնակցել են բազում միտինգների, և նշումա, որ Գագիկ Սարգսյանին չի ճանաչե, երբևիցե չի տեսե, երբևիցե կապի մեջ չի մտել, ու հանկարծ ինքը այդ Գագիկ Սարգսյանի ընկերոջ, որը նաև Գագիկ Սարգսյանի երեխաների կնունքի քավորն է, Գագիկ Սարգսյանի համագյուղացին է, բայց նաև նշում է, որ խմելու մեծ սեր ուներ, ու տենց նրան նկարագրելով իբր նրա հետ գնացել են աբեկչական գործողություն իրականացնեն ԿՊ-ի պատգամավոր Գագիկ Մելքոնյանի տուն։ Ու ամենազավեշտալին այն է, որ կարդում են Գագիկ Մելքոնյանի տուն չեն գնացել իրականում։ Քնիչ հարցնա, դու գիտես, հա, ես հաստատ գիտեի նրան տանտեղը։ Ինչ-որ ուրիշ տուն են գնում, որովից է կապ չունենալու, չի ունեցել Գագիկ Մելքոնյանի հետ, ցուցմունքում տարբեր երհակասող մի քանի ցուցմունք ա տվել, երեք ցուցմունք շուրջ, իրար հակասող փաստերը նշում է դեպքի հետ կապված, ու ասում ա, որ երբ որ ես այդ Գագիկին երոջ հետ գնում են իբր իրականացնելու համատեղ իրականացնում, ասում եմ իբր, որովհետև Գագիկ ընկերը հրաժարվել է ցուցմունք տալ, ինչպես նաև Գագիկ Սարգսյանը հրաժարվել ցուցմունք տալուց, ասել Գագիկին երոջը, դու մնաստե Լենինգրադյան փողոցի վրա, ես գնամ ու գամ, ու ի սկզբան էլ այդ պայցիկնյութն իրա մոտ ա եղել, գնում գալիս ա, տեղ չի լինում Գագիկի ընկերը, հետո այդ նույն տաքսիստը, որ իրան բերել ա, դրան ասում ա, ազատ ես, կարաս գնաս, չգիտես ինչու տաքսիստը 15 րոպե հետո ասում ա, որոշեցի, դա գիշերը ժամը 3-ին, լուսուդեմ 4-ին, որոշեցի նորից գնամ այդ տարածքը, կարող ա այդ մարդու զինա հետ գնա, նրան բերեմ, որ կարդում ենք քրական գործը, այդ գործին ուրեմն էս Խռովյալ ԿՊԱ-ական եմ անունը դրես, ԵՊ-ի, իբր թե ինքը դժգո ա եղել ԿՊ-ից, բայց ես վստահ եմ, որ իրականում ես գործը սարքվել ա հենց ես ԿՊ-ի, ԵՊ-ի միջոցով, վերջինս ներկայացել ա Հայկ Սարգսյան, շիշ բռնող էին ասում, կարծեմ դրա ազգանունը կարող ա սխալ ասեմ, իդեպ դրանց յուղմակետի մոտ 22 թվականին պայթուն ա իրականացվել, թեթև ահաբեկչական էլ ինչ-որ գործողություն են բնութագրել, դա որովհետև ես վնաս չի պատճառել ոչ մեկին, ոչ էլ ինչ-որ շինությանը, ես համոզված եմ, որ ես ԵՊ-ն կապնվել այդ ԿՊ-ի վերադասում գտնվող որոշ անձանց հետ, և փորձել ա ցույց տալ, որ ինքը նվիրալ ԿՊԱ-ական ա, որ իրան իզուր չեն ընդունել շարքերը, ու քանի որ միտինգներին Գագիկ Սարգսյան ինգերոջ հետ աշավել, նրանից լսել ա, մարդ ա ոգևորված, այսօր եթե միտինգներում տեսնենք շատերը, երբ խոսքը գնում է իշխանափոխության մասին, շատերը տարբեր մեղմ ասած ֆանտազիայի ժանրից բխող փաստեր են ասում, կամ գործողությունների պատրաստ լինելու ինչ-որ բաներ են հայտարարում, հայտարարություններ են անում իրար հետ զրուցելուց, կամ ոնց կարելի ա իշխանափոխությունել, և այս անձնավորությունը տարել ներկայացրել ա, որ սենց բան կա, սենց մարդ կա, ես ա ուզում անի, ես ա, իմ ենթադրությունն ա սա ասեմ, ի սկզբանե, և քանի որ դուրս են եկել Գագիկ Սարգսյանի վրա, իրականում Գագիկ Սարգսյանը նրանց տեսադաշտում դեռ ավելի շուտ ա եղել, ես մի առիթով նաև հարցազրույց էի տվել, չեմ հիշում թերթերից, Հայլիկ ԵՏՄ-ն էր, թե ով էր, հեռախոսով եմ հարցազրույց տվել, ասել եմ, որ սա քաղաքական երանգ ունի նաև, և հիմա չեմ ուզում այդ կուսակցության անունը տալ, որի շարքերում է նաև Գագիկ Սարգսյանը, քանի որ կարող է լիազորված չեմ այդ կուսակցության անունից խոսելու, իրական նպատակը այդ կուսակցության վրա տանելն է, ու ասել եմ այդ հարցազրույցը, որ տվել եմ, նման շատ նման է 94 թվականի Լևոն Տեր-Պետրոսյանի գործողություններին, մենակ ընդ հորդորեցի վարչապետին, որ քանի դեռ էլ շոկերը չինգ է, վերնաշապիկը կշտելու հնարավորություն, երկար թե վերնաշապիկը հագնում, եթե նման գործողություն ունի անելու այդ կուսակցության դեմ, թող վերնաշապիկի երկար թե ով վերնաշապիկը հագնի, նույն սցենարն է տանում, քանի որ գիտենք, որ հոգեհայրը այսօրվա վարչապետի պարոն
Լևոն Տեր-Տրոսյանն է։ Ինչ որ է, ես քաղաքական այս կոնտեքստից եմ։